Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, ավարտին են մոտենում մեր պետության ու ժողովրդի համար ծանր կորուստներով, դժվարին փորձություններով, հաջողություններով ու ինքնիշխանության համար պայքարով լի 2023 թվականը։ Հերացող տարում բազմաթիվ են մեր երկրի համար ուժերի գերլարման ու մարտահրավերներին դիմակայելու դրվագները, որոնք նաև բազում մտորումների ու արժևորումների տեղիք են տալիս։ Արցախահայության բռնի տեղահանումն իր հազարամյա հայրենիքից, Հայաստանի ներքին ու արտաքին հաջողություններն ու ձախողումները, մեր երկրի տնտեսական վերերքը, հանրային կյանքում ընթացող իրադարձությունները ձևավորում են մեր պետության առաջնահերթությունները գնահատելու, մեր երկրի տեղն ու դերը փոփոխվող աշխարհում ամրագրելու, հարևանների և գործընկերների հետ հարաբերությունները հստակեցնելու հրամայականը։ Սիրելի ժողովուրդ, ես հավատում եմ, որ հզոր Հայաստան մենք կարող ենք կերտել այստեղ ապրելու ու աշխատելով, մեր գյուղն ու քաղաքը շենացնելով, գիտելիքներ ձեռք բերելով ու շարունակաբար կրթվելով։ Հավատում եմ մեր պետության չկոտրվող ներուժին։ Վստահ եմ, որ մեր երկրի անգնահատելի հարստությունը քաղաքացիներն են, ամենաուժեղ զենքը մեր ժողովրդի հավաքական կանքն ու իմաստությունը։ Վստահ եմ նաև, որ մեր ժողովրդին բաժին հասած փորձությունները մեզ ավելի ուժեղ, ամուր ու միասնական են դարձնելու։ Սիրելի հայրենակիցներ, տարեմուտի տոնական լույսի ներքո մաղթում եմ բոլորիս ընտանիքներին անսպար երջանկություն, անվտանգ ու խաղաղ հայրենիքում առարելու բերկրանք, կերտելու ու կառուցելու կորով, հանուն Հայաստանի Հանրապետության հզորության ու բարօրության։ Շնորհավոր ամանոր։